մասնակիցներին պատմել եմ, թե ինչ է podcasting-ը, ինչպես է աշխատում, ինչով է տարբերվում ռադիոից, ու եթե ուզում են իրենք էլ իրենց podcast-երը ձայնագրել, որտեղից կարող են սկսել ու ինչին ուշադրություն դարձնեն, այն ամենակարևոր բաները, որոնք պետք է իմանալ, իսկ սեփական podcast-երը սկսելուց առաջ հույսուն եմ, որ իրենք էլ իրենց է կսկսեն։ Ասնթացի ընթացքում ես սովորեցի ոդքասթերի մասին։ Կարծում եմ ոդքասթը ես ինքս կսովորեմ ստեղծել, օրինակ եզդիների խնդիրների մասին կուզեմ անդրադառնալ։ Շատ հետաքրքիր ու մոտիվացնող դասընթաց էր, շատ բաներ սովորեցի ոդքասթների մասին, մոնտաժման ծրագրեր, դա տարբեր ծրագրեր, որոնք կարելի է հետաքրքիր թեմաներ ուսումնասիրել ոդքասթների միջոցով։ Եզդիները դեմ են, որ դուրս կան տեսախցիկի առաջ, դրա համար ավելի լավ է, որ պոդքաստով ներկայացնենք մեր խնդիրները։